Free News-ից հարցնում են. Դեկտեմբերի 18-ին Հայաստանի պահպանության տեղամասերից մեկում հայ դիրքապահները ձերբակալել էին Ադրբեջանի զինվաճուժերի երկու սահմանախաղ զինծառայողի։ Դեկտեմբերի 20-ին պաշտպանության նախարարությունը հայտնեց, որ զինծառայողները վերադարձվել են ադրբեջանական կողմին։ Ինչ նախապայմաններով կամ ինչի դիմաց են վերադարձվել ադրբեջանցի զինծառայողները։ Գիտեք, մենք վերադարձրել ենք առանց նախապայմանների եւ որևէ բանի դիմաց չենք վերադարձրել, ինչու, որովհետև մենք չենք ուզում տպավորություն ստեղծել, թե մենք մարդկանց, այսպես ասած, սակարկություններով ենք զբաղված, մենք մեր դիրքորոշմամբ ի ցույց ենք դրել մեր լիարժեք հավատարմությունը միջազգային նորմերին և կանոններին։